Էս ուղակի խայտարակություն է։ Ասենք մամաս որ իմանա, ահա որ կջղայնանա։ Երեխեք թող ստուգեն գնան, ինձ արդեն մեկը։ Դու չգիտես, որ չի կարելի։ Իմը չի։ Բա ումն է։ Ընկերոջինս է խնդրելա պահը։ Ընկերդ այս դասարանից է։ Չէ, մեր դպրոցից չի։ Պարզա։ Ուղղակի քեզ ես թունավորում, այդ մի բանը լավ հիշի։ Արտավազդ, չէ։ Զգուշացնում եմ ուղղակի, եթե որևէ մեկի պայուսակի մեջ կա իր, որ չպետք է աշակերտի պայուսակում լինի, հենց հիմա հանել եւ դնել սեղանին։ Դասարանի կեսի պայուսակները ստուգեցիք, վերջում եք առաջարկում։ Հնարավորություն եմ տալիս մյուսներին, տղա։ Ինչ է այստեղ կատարվում։ Վերջապես։ Պայուսակներն ենք ստուգում։ Ինչի համար։ Պրոֆիլակտիկ։ Տարոն։ Ես գիտեմ դուք տեղյակ եք։ Չէ, տեղյակ չենք, ու մեզ ոչ ոք չի զգուշացրել։ Կարիք չկար զգուշացնելու։ Սովորական պրակտիկա է։ Սովետական դպրոցի։ Ընկեր Տոնոյան, սովետական դպրոցի կրթությունը մինչ օրս աշխարհում լավագույնն է համարվում։ Ընկեր Աթոյան, ամենայն հարգանքով ձեր անցած ճանապարհի նկատմամբ, բայց սա ուղղակի հակամանկավարժական է։ Իսկ այն, որ աշակերտներից մեկի մոտ արդեն ծխախոտ ենք հայտնաբերել։ Ում մոտ։ Արտավազդի։ Ասա, նշիր մոտդ։ Ծնողին կանչիր ինձ մոտ։ Լավ էլի ընկեր Տոնոյան։ Հիմա ինչ ենք անում, շարունակում ենք վստահել, թե այնուամենայնիվ այս ծանր պատասխանատվությունը վերցնում ենք մեր ուսերին։ Շարունակիր Տարոն։ Մենակ մի քիչ արագ։ Բայց վստահ եք, ընկեր Տոնոյան։ Իմ դպրոցում ծխախոտ ասա։ Տարոն Դավիթի պայուսակը խնդրեմ։ Դավիթ քոնը չի։ Հա, իմն է։ Տղերք, ես ինչ եք անում։ Ես որ բերում եք դպրոց, որտեղ եք հասցնում ծխեք։ Տեղերը ցույց տա։ Ամոթ քեզ։ Դպրոցի աստղն ես դարձել։ Ամեն օր քեզ հետ կապված ինչ որ խնդիր է լինում։ Տարոն շարունակիր։ Ընկեր Աթոյան։ Ինչ եղավ, ես չերնի հին դպրոցի դասատուները կմախնեն ես ոնքի մեջ բող։ Սա ինչ է, Բելա։ Բելլա, ինչ գործ ունի սա քո մոտ։ Բելա, ինչու ես բերել։ Դա դպրոց։ Վա ինչ վախենալու է։ Բելա, ես դանակով ես դասի գալիս։ Ահո։ Մենք էլ մտածում էինք, թե խելոք է, սուսիկ-փուսիկ է։ Չէ, բայց սա իմը չի։ Դուք վստահ եք, որ իմ պայուսակից հանեցիք, դա անհնար է իմ պայուսակում լիներ։ Ես կգժվեմ այս դասարանի ձեռքը, կգժվեմ։ Բելա, իսկ կարող է բերել ես, որ ուտելիք կտրես, դու այդ միշտ բերում ես, չէ։ Չէ, սա իմը չի, ազնիվ խոսք։ Ասա, Բելային հրավիրիր իմ աշխատասենյակ։ Բելլա, հարի։
Ժողովուրդ էս ամեն ինչը լուրջ չի։ Ոնց կարաք մտածեք, որ Բելայի մոտ դանակ կար։ Պայուսակից հանեցի։ Հա, բայց կարող է ինչ-որ մեկը գցել է։ Հետնեց իմ սիգարետը չեն գցել, իրանը գցել էին, հա։ Դե լավ, ամեն ինչ կպարզենք։ Արի։ Շարունակեմ։ Բնականաբար։ Ասես կզանգենք։ Ասես մի քանի օր պիտի սպասեք։ Հա։ Ոնց հասկացա ծանոթ էին գործերից։ Շատ լավ է։ Հա, բա։ Շատ լավ է։ Ալո։ Ահա։ Բելայի։ Ինչ դանակ։ Բելայի պայուսակի մեջ։ Դա անհնար է Բելայի։ Հա, շատ լավ։ Հիմա կգանք։ Պատկերացնում ես, ասում եմ Բելայի պայուսակի մեջ դանակ են գտել։ Գրպանի դանակ։ Սուրեն։ Սուրեն։ Դրանք տարու Սուշյանոց, որ ծնողները գան տեսնեն։ Շատ լավ։ Ընկերատեր։ Դուք լուրջ մտածում եք Բելան դանակ ա բերել։ Մենք դանակը գտանք Բելայի պայուսակում։ Բայց եթե ուրիշ բան ունես ասելու, լսում եմ քեզ։ Ես իհարկե մի պահ հույս ունեի, բայց ցավում եմ։ Ինձ թվաց հեսա կասես։ Ես ինչ ես անում, արա։ Ես ինչ ես անում, արա դու։ Մեծ հանգստացի բաց թող։ Արա աղջիկա սումքի մեջ ես գցում, այ ապուշ։ Մեծ թող, հեսա կգան կտեսնեն, ուրիշ պատմություն կդառնա, թող։ Բա ինչ անեի, դրան ոչ մի բան չի ասի, բայց որ իմ ձեռը տենեին, պատկերացնում ես ինչ էր եղնելու։ Նա ամանամանդից վերջի վիդեոնը տեսել են։ Այսինքն այդ դանակը քոնն է դավո։ Շաքե գնա դասարան։ Մեծ է սկրի։ Գնա դասարան ասեցի։ Արա հիմա անում է աղջիկա Տոնոյանի սենյակում նկատողություն են անում։ Ու հաստատ ծնող են կանչել։ Դու Բելայի հորը տեսար։ Տեսար ինչ խիստ մարդեր արա, որ իմանա աղջիկը դպրոց դանակ ա բերել, ինչ կանի։ Տո դուք ես խառնվեի իրար, կամար մեկ չի։ Ասենք թե մեկ չի, դավը։ Խի մեկ չի, կամար մեկ չի, ինչ է կատարվում հիմա հետը։ Ես եմ քոնգերը, ես եմ կրակի մեջ հիմա։ Արա բան ես արել տղայեղի պատասխան տու արածիդ համար արա։ Պրոբլեմ կար, ես է ոնց կարեցի տակից դուրս եմ եկել։ Գնա ասա որ այդ իմ դանակն է, գնա ու ծախի ընկերոջդ։ Ա դու լրիվ ես խառնել արա, չես ջոգում, ինչ ես խոսում արա։ Ուրեմն փակի թեման։ Բելան ինչ եկել ես դասարան, սա դասատուների աշկի լուսնա։ Հաստատ Աթոյանը հասկացել է ինչա կատարվում, հանգիստ է, չի մտածի որ Բելան է։ Արա խնդիրը Բելան չի, խնդիրը քո արարքն է։ Եթե Բելան չլներ, օրինակ Շաքեն լներ, դու նույն բանն էիր անելու դավո։ Արա այսքանից հետո դասարանում ով քեզ կվստահի։ Արածդ ուրիշ աղջիկա վրա ես գցում արա։ Ես դու սուրբ ես էլի։ Ես գոնե իմ արածները ուրիշի վրա չեմ գցում։ Ինչ դասերը սկսել են, դասարանում ամեն ինչ կատարվում է, բացի բուն դասից։ Հա ոնց որ կինո լինի։ Բայց Բելան տենց բան չէր անի, ինչի պետք է այդ դանակը իր պայուսակի մեջ դներ։ 3 օր մենակ էդ եմ լսում։ Բելան չեր անի, Բելան չեր մատնի, հիմա էլ Բելան այդ պայուսակի մեջ դանակ չեր դնի, հա։ Հա, չեր դնի։ Ես վստահ եմ, որ կամ Դավիթն է դա արել, կամ Մելսը, կամ էլ Արտոն։
Ինեսա չես կարա մեկի վրա շարանաս, եթե դու հստակ չգիտես։ Բա ինչ է մերձը դավոյի վրա կատաղել։ Ես ինչ իմանամ։ Գիտես, ուղակի չես ասում։ Ինձ մի խառնեք, հա, ոչ մի բանի մեջ։ Եթե նույնիսկ ինչ-որ մեկը հատուկ է Բելայի պայուսակի մեջ դանակը դրել, ուրեմն լավ է արել։ Մատնիչներին հասնում է։ Այն, որ մեր դասանում այսօր ստուգողներ էին եկել, դա միայն Բելայի պատճառով ա եղավ։ Հերի քաշակ է։ Քեզ ինչ եղավ, Ինեսա։ Լավ շաքի իրոք արդեն շափնացնում ես։ Ինձ ճիշտն ասա Բելան։ Ինչի համար ես բերել դանակ դպրոց։ Դու ամեն օր ես բերում։ Չէ, ես ազնիվ խոսքի ես։ Բելան, մի րոպե սպասիր։ Ընկեր Տոնայան, ես հասկանում եմ, որ իրավիճակը շատ տարբերակներ չի թողնում, բայց ես վստահ եմ Բելայի վրա։ Բելան հաստատ դանակ չէր բերի դպրոց։ Ես առաջին անգամ եմ տեսնում ու ես չեմ բերել այդ դանակը։ Ուզում ես ասել, որ որևէ մեկը գցել է պայուսակիդ մեջ։ Չգիտեմ, որովհետև իմ աչքով չեմ տեսել։ Դե արի ու բան հասկացի ես ամենից։ Ես հավատում եմ Բելային։ Այո։ Երկար տարիների իմ մանկավարժական փորձը ինձ թույլ է տալիս անմիջապես տարբերել, թե աշակերտներից ով կարող է դպրոց արգելված եւ վտանգավոր իր բերել եւ ով ոչ։ Շատ լավ։ Իսկ ասեք ընկեր Աթոյան, ինչի համար է այս ամենը։ Դասարանի առջև ասեիք։ Սա իմ էքսպերիմենտն է, որը ինձ դուր չի գալիս։ Բան չեմ հասկանում։ Ոչինչ, մի քիչ սպասիր, ամեն ինչ կհասկանաս։ Կարելի է։ Բարև ձեզ։ Ամուս լավ, հա։ Դու ես բերել են ինչ որ ասում են։ Չէ, ես չեմ։ Լավ։ Սուրեն Բելայի հայրը, հայրը Բելայի Սուրեն, Սուրեն Բելայի հայրը։ Դե ասեք, լսում եմ ձեզ։ Դե, իրականում չգիտեմ, ավել բան կա ասելու, թե ոչ։ Չէ, ոնց, չհասկացա, ինձ զանգում եք, ասում եք, որ իմ աղջկա պայուսակի մեջ դանակ է գտել։ Դպրոցում սառը զենք, Բելայի պայուսակի մեջ։ Այո, դա այդպես է։ Այդ դեպքում պիտի պարզենք, թե ով է գցել։ Եվ ինչու եք կարծում, որ հենց գցել է։ Ես իմ աղջկան շատ լավ գիտեմ, եւ հետո հենց նոր ասեց, որ ինքը չի արել։ Իսկ միգուցե ձեր աղջիկը ձեզ խաբեց։ Ով իմ աղջիկը, ինքը երբեք սուտ չի խոսում։ Եթե ինքը ասում է, որ ինքը չի, ուրեմն ինքը չի։ Ես իմ աղջկան լավ գիտեմ։ Ու ես չեմ պատրաստվում իմ աղջկա ասածը այստեղ ինչ-որ մեկի հետ քննարկել։ Էս ինչի աստեղ սպասում։ Ոնց որ անհանգիստ է։ Հաստատ ինքն է դանակը գցել Բելայի պայուսակի մեջ։ Հիմա էլ անհանգիստ է։ Եկել է որ տեսնի ճիշտը բացահայտվում է, թե չէ։ Ասիա, սպասի։ Ինչ ես անում այստեղ։ Բելայի հետ կապված ինչա կատարվում ներսում։ Երկու բառ ասա էլի։ Բայց դու ինչի ես անհանգիստ։ Ասիա, ուղղակի անհանգիստ եմ։ Դե հայրն է եկել, խոսում են։ Ուրիշ բան չգիտեմ։ Ասիա, սպասի էլի, սպասի։ Լսի, որ շատ չեն գոռում վրան, ոչ են նեղացնում։ Ուղղակի չէի ուզի էլի, լացկանա մի քիչ։ Ճիշտն ասա, ինչի ես դու այսքան անհանգիստ։ Ինքը միակ մարդն էր, որ իմացավ հիվանդ եմ ու եկավ ինձ օգնելու։ Ինքը անմեղ է հիմա, այդ հաստատ իր դանակը չի։ Դե դա բոլորն էլ գիտեն ու հասկանում են։ Հա։ Իհարկե։ Դե հոր հետ կապված չգիտեմ հետո ինչ խնդիրներ կունենա, շատ խիստ մարդ էր երևում։
Բայց Աթոյանն էլ, Տոնոյանն էլ, Մարթան էլ բոլորս էլ հասկանում ենք, որ դա չի կարող Բելլայի դանակը լինել։ Ապրես որ ասացիր։ Դու չես չէ գցել։ Այդ կարծիքն ունես իմ մասին, Ասիա։ Դե չէ, հիմա որ նայում եմ, լրիվ ուրիշ մել սա դիմացս կանգնած։ Բայց ինչ իմանամ, հետո ինչ կպարզվի։ Շաքեսը եկավ, անհանգիստա։ Դուք էլ ասում եք չարա, չարա։ Լեզուն ասուր, թե չէ սիրտը հումաքուր է։ Ջաս, այսօր իկոնը Մոլբերտը կտած գլխին էլի։ Չի օգնում։ Եկել ես ասես, որ Դավոյի դանակն է եղել։ Դու ինչ ես եկել։ Եկել եմ ասեմ, որ կողքից նայողների համար քո պահվածքը շատ տարօրինակ է Մելս։ Այդ կողքից նայողների խնդիրն է։ Եկել եմ հասկանամ ինչ ես կպել դրան ու պոկ չես գալիս։ Ինչ ես այսքան անհանգստանում, խես տեղ կանգնած Մելս։ Մելս, ինչ որ բան իմացար։ Ստեղ մնալու իմաստ չկա։ Բելայի հերն է ստեղ։ Ու ոնց որ լավ ջղայնացած է։ Տոնոյանենք հասկանում են, որ այդ Բելայի դանակը չէր։ Մնում է Բելայի հերը տանը շատ չջղայնանա իրա վրա։ Խեղճ Բելա, այս երկու օրը ինչ ասես եղավ իրա հետ։ Ամբողջ դասարանի հետ ինեսա։ Ամբողջ դասարանն է այս ամեն ինչի միջով անցնում։ Բելայի papan խիստ է, բայց շատ բարի է։ Հաստատ կհասկանա իրան։ Հա, լավ կլինի։ Անհանգստանում ես։ Ես։ Չէ, вообще։ Ուղղակի այստեղ ես հետաքրքրվում ես։ Ես ընդհանրապես ուրիշ հարցով եի եկել Ասիայի մոտ։ Տենց Վարդանենց պատմում էր, լսեցի։ Հա, հասկացա։ Ես չեմ հասկանում, բայց ինչի հենց իմ աղջկա պայուսակի մեջ։ Երևի հենց դա է հարմար եղել։ Հասկացա, կամ կողքի նստողն է, կամ հետևի։ Դե դա մեր խնդիրն է, մենք կպարզենք։ Կարևորն այն է, որ մենք բոլորս հավատում ենք Բելային։ Ես որոշակի վերապահումով։ Անկերտոնոյան կներեք, բայց Բելան օրինակելի աշակերտ է։ Դե իրականում դուք եք մտնում այդ դասարան, դուք եք ճանաչում երեխաներին, բայց մինչև ես չունեմ հակառակապացույցը, տեղ եմ թողում մի փոքր կասկածելու։ Դա ձեր իրավունքն է, ինչ ուզում եք արեք։ Ես կարող եմ Բելայի դպրոցը հենց հիմա փոխել։ Չէ, խնդրում եմ, նման բան հանկարծ չանեք։ Եվ մի հարց եմ, Բելա, ապրես որ լսում ես, Սևակի ծննդյան օրվա ընթացքում արված տեսանյութը, որը հայտնվել է ինձ մոտ։ Քեզ են կասկածում դրանում և մեղադրում։ Ես ինչ նորություններ։ Ինչ է կատարվում ձեր դպրոցում։ Պապ, ոչ մի ահավոր բան, ազնիվ խոսք։ Մենք տանը կխոսենք։ Ներողություն եմ խնդրում, եթե թույլ կտաք, այսօր շուտ տանեմ, էլի։ Տարեք։ Բելա, վաղը դպրոց կգաս այնպես, ասես ոչ մի բան չի եղել, լավ։ Լավ։ Շնորհակալություն, ցտեսություն։ Հիմա կգնամ տուն ու դու ինձ կբացատրես, թե ինչ ինտրիգներ ա ձեր դպրոցում դասերի փոխարեն։ Պապա, ախր դու ամեն ինչ սխալ հասկացար։ Ինչն եմ սխալ հասկացել։ Դանակ, էդ եմ սխալ հասկացել։ Բելա, դանակ։ Ինչ չղայնացած էր։ Լրջով մտածում է, որ այդ դանակը Բելան է բերել։ Այս մարդը չի ճանաչում իր աղջկան։ Կարող է գնանք իրանց տուն այսօր։ Այս չղայնացած պահին։ Չէ, Բելան իրեն հաստատ անհարմար կզգա։ Կսպասենք,
երեկոյան կզանգենք կտենանք ոնց է։ Ահա։ Նկարան տանիք աստղացիր երկինք Նկարան ելից և կեզ նորից Նկարան ծրտում մոլորված կամին Նկարան հրվում Երբ մենակ մնաս սուլացած Իմ մատները կսրբեն աչքերը ծեր Երբ մի օր ինձնից օգնես Կտիր մեկ ուրիշ երկինք Մեկ ուրիշ արև Մեկ ուրիշ երկինք Մեկ ուրիշ արև Լսի, ինձ թվում է դու ինձ խաբել ես։ Բա ուր են։ Չէ, ուղղակի թաքնվել են։ Հեսա մի քիչ քայլին կգտնենք։ Այստեղ մեկ էլ շատ փոքր ժամանակ է եկել։ Նվեր չեմ ունենա, կքայլեմ գլուխս կախ, սիրտս իսնից կվերցնի, վարդքով երկու բաբախ, ու աստղած իր գիշերվա մեջ ես նորից, կպաղջեմ սուտ երասներից, սուտ երասներից, սուտ երասներից, նկարեմ քաղաք, ու նոր լուսաբաց, նկարեմ մի տուն, ու ջնջեմ հանգած, նկարեմ նորգեմ։ Մենք եկել ենք, որ գտնենք են փոքր։ Փոքր։ Հա, այդ որ ապրում են պատյանների մեջ, խխունջներ։ Միջև չգտնենք, ես չեմ գնա։ Երանի չգտնենք։ Երբ մի օր ինձնից օգնես, կտիր մեկ ուրիշ երկինք, մեկ ուրիշ արև, մեկ ուրիշ երկինք, մեկ ուրիշ արև, մեկ ուրիշ երկինք, մեկ ուրիշ արև Իմ աղջիկը, հասկանում ես, իմ Բելան, իմ աղջիկը։ Հա, քո աղջիկը։ Սեդա, այդ դասարանում ինչ-որ բան է կատարվում, ու մեր երեխեն թաքցրել է մեզնից։ Պապա արդարության համար պիտի ասեմ, որ ես անկեղծ եմ եղել, երբ որ ասել եմ, որ այստեղ ամեն ինչ այնքան վատ չի, ինչքան նախորդ դպրոցում։ Երեխան բան արը, համեմատել է։ Բելա ջան, քեզ նեղացնում են, ինձ ճիշտը ասա։ Դե Չէ։ Բա ինչի քո դասատուն քեզ ասեց, Բելա ջան, քեզ մեղադրում են, ինչ ա եղել, ասա։ Այդ հոլովակը ընկեր Աթոյանին են ուղարկել, ու ուղարկողը հաստատ մեր դասարանից է, որովհետև այդ հոլովակը եղել է մեր դասարանի չաթում։ Ու քեզ են մեղադրում։ Դե ինչ որ մեկը այդպիսի կասկած հայտնեց, ասելով, որ ես նորեկ եմ ու ուսուցիչները ինձ սիրում են, բայց հիմարություն։ Եթե անկեղծ պատճառը հետևանքային կապը շատ թույլ էր։ Կփոխենք։ Դպրոցդ հաստատ կփոխենք։ Չէ, պապա։ Ես չեմ ուզում այս անգամ փախչեմ։ Այս անգամ հաստատ չէ։ Բելա ջան, դու պարտավոր չես մնալ այնտեղ, որտեղ քեզ համար վատ է։ Պապա, ես այստեղ ընկերներ ունեմ։ Մարդիկ, ովքեր իմ կողքին են, ու ես չեմ ուզում ինչ-որ մեկի պատճառով այդ մարդկանց կորցնեմ։ Ես վատ ընկեր եմ։
Մի ասա դες բան, տենց չի։ Չէ, տենց հա։ Ամենակարևոր պահին ես Շաքեին հավատացի, իսկ Բելային չվստահեցի։ Դե լավ, վաղը Բելայի հետ կխոսես, կմոռանաք ամեն ինչ։ Չէ, այսօր պիտի խոսամ։ Կգնամ իրանց տուն։ Հաստատ։ Հա։ Կգաս հետս։ Հա, կգամ։ Գնանք տուն, երեկոյին կգնանք։ Մենակ մի տեղ։ Մերձ։ Ինչա պատահել։ Տատ։ Եթե գիտես, որ ինչ-որ մեկին անտեղի մեղադրել են մի հարցում, ու դու կարաս օգնես, որ օրինակ պապան վրան չջղայնանա, բայց համել չես կարա բացատրես, թե խի ես վստահ, որ ինքը անմեղ է։ Մերձ, իսկ դու կարող ես այդ պատմությունը ուղիղ պատմել ինձ։ Չէ։ Լավ։ Դե ուրեմն փորձեմ օգնել քեզ տղա ջան։ Մերձ, եթե դու կարող ես որևէ մեկի ազնվությունը ապացուցել, ուրեմն դու դա պետք է անես, որովհետև այդպես ավելի ազնիվ է տղա ջան։ Բա ինձ չեն ասի դու ես խառնում, քեզ ինչ, քո համար մեկ չի։ Դու էլ պետք է ասես, որ մեկ չի։ Հենց այդպես ուղիղ պետք է ասես, որ ինձ համար մեկ չի։ Վայ։ Արի, հաց պետք է ուտենք։ Վայ։ Մերձ։ Գնա ձեռքերդ լվա։ Երանի իմանայի ինչա պատահել։ Ինեսա ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ երեխեք ջան։ Ոնց է Բելան։ Տխուր իր ասենյակում պարկած է։ Կարան գնանք մոտը։ Հա, իհարկե ներս եկեք։ Եկեք։ Համեցեք։ Բել, հյուրեր ունես։ Կարելի է։ Դե ես գնամ։ Կներես ինձ Բել, կներես։ Ես դուրս կամ դուք հանգիստ խոսացեք։ Ես շատ սխալ էի։ Չէ, քեզ մի մեղադրի։ Դու էլ չգիտեիր ինչ անել։ Չէ, մի արդարացրու ինձ։ Ես պետքա միանգամից հավատայի քեզ։ Այդ դանակի պատմությունը իմ աչքերը բացեց։ Ոնց կարային քո հանդեպ տենց վատ քայլեր անեին։ Չգիտեմ։ Բայց այդ ամեն ինչից զատ ինչ լավ է որ եկար։ Հավատս չի գալիս, որ 10 հատ գտանք։ Հիմա իրանց լավ կուսումնասիրեմ ու լրիվ ռեալիստիկ նկար կստանամ։ Դե լավ է։ Առաջինը քեզ ցույց կտամ այդ նկարը։ Ինչ եղավ, Սևակ, չես գալիս։ Սևակ։
Սևակ։ Օգնեցեք։ Սևակ, օգնեցեք։ Սևակ։ Ինչ եղավ, օգնեցեք։ Օգնեցեք։ Սևակ։ Սևակ, ինչ եղավ։ Չէ, ես հո գիտեմ, որ նման բան հնարավոր չի։ Բելան երբեք չէր կարող նման բան անել։ Դե հա։ Դե ուսուցիչներն էլ գիտեն, բայց թե ով արել է, չեն ուզում պարզել։ Դու գիտես, ավա։ Չէ, ձյաց Սուրեն։ Իսկ եթե իմանայիր, կասեիր։ Չգիտեմ։ Երևի չէ։ Սուրեն ջան, Բելայի դասընկերն է եկել, ուզում է խոսի քեզ հետ։ Հա։ Մերս, չէ։ Հա, ես եկել էի, որ այդ դանակի բաղ խոսեինք։ Դե ասա, լսում եմ։ Ես ուզում էի ասեի, որ Ես ուզում էի ասեի Ես ուզում էի ասեի, որ Վայ չէ, Բելա լուրջ եմ ասում, կռվում էին, էլ ինչի համար պետքա կռվեին։ Դե հաստատ ոչ ինձ պաշտպանելու համար։ Դիմանում եմ այն քաոսին, որ տիրում է իմ դպրոցում։ Իսկ դուք փոխարեն ինչ որ սրամտության մրցույթներ եք հայտարարում։ Տիգին Տոնոյան։ Ընկեր Տոնոյան։ Բայց ես հարմար է։ Իհարկե հարմար է, ըստի։ Բայց խնդրում եմ, ուղակի վերցրու։ Սրա մեջ ոչ մի վատ բան չկա։ Շնորհակալ եմ, Լարա։ Ամեն ինչ լրվում է, բայց ամեն ինչ երևում է, ամեն բան լուրը լռությունն էլ գոռում է, երբ ուզում եմ խաղաղվել պատերազմում եմ, երբ ուզում եմ մտածել ես երազում եմ, ամեն ինչ հեռվում է ու ամեն ինչ երևում է, մենակ չենք վերևից, ամեն բան նկարվում է, մենք մեռնում ենք վաղը, ապրում ենք երեկ, այսօր ազատ եմ, արի հանդիպենք, աչքերս վերցրու